Բարոն հարությունը, Սերժ Սարգսյանը ելույթում նաև ասաց, որ մենք կրվում ենք, այո, մենք կրվում ենք հիմնականում 80-ականների զենքերով։ Մենք ինչու ենք կրվում 80-ականների զենքերով։ Ըստ երևույթի մենք մեզ ժամանակակից զինատեսակներ չեմ աճառում կամ չունենք։ Եթե գերագույն հրամանատարը ասել է, ես ինչ իմանամ, որ թվի զենքերով է կրվում, ուրեմն հավատում եմ, որ մեր իհարկե արդիական մենք զինատեսակներով զիջում ենք Ադրբեջանին, այդքանը գիտեմ։ Մենք 22 տարի զինադադարը կար եւ ըստ էության մենք այդ ամբողջ ընթացքում զենք ենք առել։ Մենք 80-ականների զենք ենք առել։ Գիտեք ինչ, զինատեսակներ կա, որ 70-ական թվականների է, բայց շատ արդի նշանակություն ունի։ Զինատեսակներ կա, որ բոլորովին նոր տիպի զինատեսակներ են, որոնք ունեն շատ մեծ ավերիչ հզորություն, որը ըստ երևույթի, եթե նախագահն ասել է, մենք չունենք։ Իսկ դա ինչի՞ չեն վաճառել ըստ երևույթին Հայաստան, ինչու չեն վաճառել, ինչպես ասում Ադրբեջանի վաճառում։ Ես չգիտեմ, չեմ կոմպետենտ չեմ նման հարցերի պատասխանելու, որովհետև դա անախ առաջերտին ռազմական գաղտնիք է, երկրորդը պետք է այդ հարցերին պատասխանեն այն մարդիկ, որոնք պետք է առնեին կամ ես ինչ իմանամ, ես ինչ որ ձեզ ասեմ, դա կլինի այդպես ենթադրությունների ոլորտից։ Դուք համանդրպես կողմ եք քվեարկել այդ 200 միլիոն դոլարի պայմանագրին, հիշում եք։ Այո, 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 այո։ 200 միլիոն դոլարի զենքը որտեղ է։ Ես ճիշտ ասած չգիտեմ, բայց անգամ այդ պայմանագրի կնքումից հետո այդ սեղմ ժամկետը, ես գիտեմ, երբ է կնքել, ըստ երևույթի կստանանք այդ զինատեսակները, բայց արդեն չգիտեմ արդեն։ Անդե գրած չի, թե կոնկրետ ինչ զենքի համար ենք մենք այդ պայմանագիրը կնքում։ Գիտեք ինչ, բերեք մենք ազնիվ լինք։ Գրված չի թե որ թվականը։ Իհարկե, իհարկե, այնտեղ ուղղակի գրված է, որ միջ պետական վարկը 200 միլիոն, ուղղակի մենք ասում ենք, դա վերցնում ենք զինատ մեր բանակի, այսպես վերազինումը ապահովելու։ Ինչ ազգային ժողովուրդ ուշադի լինի, նորից 80-ականների զենք չառնենք։ Այդ արդեն դուք դիմեք այն մարդկանց, ովքեր առնում են, որովհետև գիտեք ինչա, այդտեղ էլ կա կոռուպցիոն մեխանիզմ։ Ընդհանրապես զենքի վաճառքը իր մեջ ենթադրում է մեծ կոռուպցիոն ռիսկեր։ Հասկանում եք, դա ոչ թե մեր մոտ, այլ ամբողջ աշխարհում։ Փող տալիս են նոր զենքի գնով, բերում են հին զենքը եւ այդտեղ մեծ տարբերություններ կա, շատ խոշոր։ Դրա համար աշխարհում զենքի վաճառքը ավելի եկամտաբեր է, քան նարկոտիկը։